Պատրաստում ենք շատ համեղ ֆալաֆելներ։ Սիսեռը մեկ գիշեր թրջել, լցնել հարիչի ամանի մեջ, ավելացնել կանաչի, սոխ, սխտոր, լավ հարել, ավելացնել համեմունքները, ալյուր, աղ, փխրեցուցիչ, կրկին լավ հարել, մինչև ունենանք այ այսպիսի մասսա։ Գթալիկի օգնությամբ կամ ձեռքերով կլորակներ անել, բուսայուղը լավ տաքացնել և տապակել մոտ յուրաքանչյուրը 6-7 րոպե։ Երբ որ ունենանք այ այսպիսի գեղեցիկ գույն, հանել անձեռոցիկի վրա, ապա մատուցել սիրելիներս, բարի ախորժակ, պատրաստեք սիրով։